Kids will love it. Երկելու աստիճան չէ, բայց դասախոսության համար բավարար է, արդեն։ Իրականության մեջ ես այսօր դասախոսություն դալու չեմ եղած, այլ զրուցելու եղած եմ ասել։ Ասնյութը, որում մասին հայտարարվեցավ եւ ARPA-ն ընդունեց, որ իբրև նյութ ներգայացնեմ, արդեն որոշ 2-3 տարի է ի վեր միտքիս մեջ է, գծամծմեմ նույնը եւ որոշ դեղեր որոշ ծեվի վերլուծումներ կատարած եմ։ Հիմնականի մեջ ես այսօր ասի, որ դասախոսություն պիտի չնեմ, այլ ցեզի հետ պիտի զրուցեմ հայոց պատմության վերաբերյալ գարկմա հարցերու շուրջ, որոնք ես կգարձեմ, որ պետք եղած ծեվով մեր ժողովուրդը կամ մենք ընդհանրապես չենք ուզեր տեսնել, միշտ ապեղացի չեն գնար, սակայն անոնք հիմնական աստեցություն ունին մեր այսօրվա իրականության վրա։ Եվ ասկուկա այդ հանգամանք են տերևս, որ ընդհանրապես փիլիսոփայական գիտություններու հետևողները գիտեն, որ որպեսի գիտնաս, թե ուր ես և ուր գերտաս, պետք է գիտնաս, թե ուրտեղ է գացես։ Հայերը ընդհանրապես շատ կարևորություն չեն դար այդ հանգամանքին։ Դերևս աշխարհի վրա շատ քիչ են այն ազգերը, որոնք կարևորություն ունեն աստեսակարծի եւ ադոր համարակ իշխեն աշխարհի վրա շատ հավանաբար։ Հայերը սակայն անոնց մեջ են, այդ ազգերեն չեն, հիմա կխոսենք այդ մասին։ Իսկ երկրորդ հարցը, երկրորդ նախկինը սկսել ես, ես պետք է շնորհակալություն հայտնեմ Հակոբին եւ ARPA հիմնարկի խորհրդին, որ հետաձգեց մեկ շաբաթովաս դասախոսությունը կամ աստիճանը հատուկ պատճառներով, որ ինձի կվերաբերեր, ընդանեկան էր։ Ամենուր շնորհակալություն իրենց եւ նաեւ շնորհակալություն այդ բոլոր գործերուն համար, որ գրեն։ Աս մարդիկը 25 տարի է աշխատանքի լծված են եւ 25 տարի է չեն շեղիր։ Երանի մեր մյուս քաղաքական գազմագերությունները եւ այլն ասում ծեղով ընտանան։ Այսինքն փանը իրենց աշխատանքի եղանակը ասպես բաներուն հետը չի փոխվի, եղանակներուն հետ եւ այլն։ Աս մարդիկը մեկ կտոր գործ ունին եւ այդ գործին երևեն գինան եւ շատ բրավո իրենց հանդոր համար։ Ես այսօր 5 հատ հարցեր տրած եմ իսկ մեջ, որոնց մասին գուզամ խոսել ծերեմ։ Անոնցը մեկ այն է, որ մենք մինչև հիմա իբրև ազգ դագավին հարց ունինք մեր նախնական ինքնության ճշտման իմաստով, ինչը ծեր գուզեմ ասարձով, թե հայության սկսնախբյուրը, սկիսվը ուրդեղեն է և ինձևով ներգայացած է կրավոր բապության հարտագեն ներս։ Ցիեթե ցեզ մի հարցնեմ ոմանց, ամեն մեգերնի տերևս տարբեր պատասխան կգրնակտալ, մեկը գսե ուրարդու, մեկը գսե Երևանդունիներ, մեկը գսե ես ինչ գիտնամ ինչ եւ այն, մեկը գրնա հիշել ասպես կոչված արբենները, բայց իրականության մեջ դագավին իբրև ազգ չեք կրած բապության այն բաժինը, որ գենտատրե մեր սկսնավորության։ Եվ ադոր հիմնական խնդիրները մեկը այդ է, որ մենք համաձայնած չենք դեր, որ որ մեկն է այդ իրականությունը։ Բավական երկար ժամանակ է, որ ես ուսանող էի, ընդհանրապես հայոց պատմությունը մենք որ գսորվեինք դահագրտարան և միջնակարգի մեջ ցիցապանական պատմություններ, քննական պատմություն չէր դրված մեզի։ Իսկ երբ որ ապկե հետ կանցանք քննական պատմության համալսարանական մեր ուսումի ընթացքին եւ այլն, աչքերին ասպես բացվեցավ, որ ինչ կբադայի, որ աստեղ մեզի հասած էին հայկի մասին, իմպելի մասին, վերջին վահատնի մասին, ասինչի մասին, վերջին երկար ժամանակ քրիստոնեության մասին, վարտանանցի մասին, այդ հիմնական բادرազմը, որ հայերը մղած են եւ մինչեւ այսօր հոգով եւ սրտով գտնեն եւ այլն, քննական պատմությունը ասված է հայության մեջ նոր երևույթ է իրականության մեջ, եւ ես կգարձեմ, որ իմ սերունդես մեկ սերունդ առաջ շատ-շատ մարդիկ սկսած են հետաքրքրվել քննական պատմությամբ եւ կածած են եւ մասնակցություն առած են ազգությամբ։ Բայց ընդհանրապես ժողովուրդը աս հարցին շատ հետամուտ չէ։ Եկ որ խոսի հայերու
թե իրենց սկզբնավորությունը որտեղ են, ամենաբի դեսեն հայկ եւ բելի բակություն, որովհետեւ լսած են, եւ ինչ որ իբրև թրույթ մեզի գտանի հոն, որ հայերը դուրս են դեղեմը Հայաստան կացած են։ Եթե հայկ եւ բելի բակությունն է հավատացածից, ուրեմն գիտենք, որ միջակետքի մեջն է, բանը գշումներ որ, Պապելոնի աշտարակը գշումներ որ, լեզուները խառնեց ասված, եւ հայկը իր ժողովուրդը արավ եւ գրաց հյուսիս եւ անանգով հայությունը սկսավ։ Բայց հիմնական ադապտը որ գա աս բոլորի մեջ ա դե, որ հայերը դուրս են քաշած եղ Հայաստան։ Հատկե եթե եկավ ասպես կոչված ուրարդուի երկար բարակ դեսությունը, որ մինչեւ հիմա քտրո արարգա է Հայաստանի մեջ, մարդիկ կսեմ, որ հայությանը սկիզբը ուրարդույով է, որովհետեւ առաջին պետական գարույցն է, որ Հայաստանի մեջ տեղի ունեցած է։ Ես ավշուտ շատ մարնամասն երտալու կարելիությունը չունեմ այսօր, որովհետեւ ընդհանրապես 35-ից 40 վարյան միտքոսիմ եւ եթե բիդի բանամ բանը, որ դուք ձեր գարտիկները եւ ձեր հարցադրումները տվեք։ Ուրարդուի հարցը դեր իբնական օրեն դմնա պրոբլեմատիկ հարցի բրև, հագարակ անոր, որ վերջին հիստամիագին բավական լավ ուսումնասիրություններ կատարված է հայերու սկզբնավորության մասին, եւ այդ ուսումնասիրությունները գտարված են ոչ հայեր մասնակետներու կողմէ։ Օրինակ համար հայերու ասպես կոչված այդ արմեն ցեղին պատկանելու այդ գաղափարը, որ Հերոդոտոսեն ու կայ վայլը եւ նորեն հայերը դուրս են Հայաստան գբերը ասպարակային տրագյան գղզի են, տրագյան գղզիները հալա ջյուղում էս գլլած են շատերը եւ գսա որ այդտեղ է դեղած են։ Բայց իրականության մեջ գա ասպես գոյություն ունի հնդ եվրոպական գոչված լեզուներու դպրոցը, ինդոյուրոպիան, եւ հնդ եվրոպական լեզուներու ուսումնասիրությունը տարած է որոշ մասնակետներու հոն, ուր հստակորեն հայտարարած են, ինչպիսին են այս մասնակետները, Իվանովը ռուս, Կոմգրալիցի անունով ուրիշ մեկը վրաստանցի եւ Ռենֆրու անունով անգլիացի մը, որ քան եւս են, որ հնդեվրոպական ժողովուրդ մը գոյություն ունեցած է եւ անոր օրրանը, լավ նկատի ունեցեք ասպարը, եւ անոր օրրանը եղած է հայկական բարձրավանդակը։ Եւ աս բական օրը մեզի գտնե Քրիստոսի առաջ երրորդ հազարամյակ։ Այլ խոսքով, եթե երթանք այս տեսապանության հիման վրա, որ ես կգարձեմ բավական չուր կգրգի, որովհետև լավ կատարված ուսումնասիրություն է, ես չեմ խոսի այդ անհետետ ուսումնասիրություններու մասին, որոնց հայության ալցիալը գտարի մինչև 40,000 տարի առաջ, կամ 25,000 տարի առաջ եւ այլ, ադոք քիչ մա անհետետություններ կգրնան, բայց ոս մեկ կխոսի կոր քննական բակմության մասին, եւ քննական բակմության հիմա բեշտեղ եկած թիորիներու եւ դեսություններու մասին։ Եվ ես կգարձեմ, որ շատ հանքիս կերպով մենք կռանգսել, որ հայության սկիզբը հենց այդ հնդեվրոպական ժողովուրդերու օրրանին հայկական բարձրավանդակի մեջ գտնվելն է։ Եվ այսօր գողքի գա նաև այլ կովնդի դեսություններ, ինչպիսին են օրինակ համար Փիտր Յենսենի դեսությունը, որ գսե թե նույնիսկ հատ կամ հիտայտ պետությունը, որ գա իրականության մեջ հայկական բարձրավանդակեն դեպի քիչ մը արևմուտ կացած եւ նոր գայսությունը հիմնած հայերն են, կամ եթե հայ չեն, հայերու ասպես կոչված զարգիկներն են, մանավ որ թակավորները մեկը, որուն հիտիտական բակության մասին շատ դվյալներ ունի, մենք որ գտնված են իրենց մայրաքաղաք Հատուսայեն, որ Բուղասկոյն է այսօր Թուրքիո մեջ, եւ այդ աղյուսակները, որ քունիֆորմով գրված են, անոնցով մենք մի քանի հատ վերցանելով, մենք նույնիսկ գիտենք, որ գրիվներ ունեցած են իրենք արևելքի իրենց նախկի զարմիկներուն հետը, եւ թակավորները մեկը հաթերու, հստակ որ եկսե, որ ես իմ զարմիկներուս դեմ գրվեցա եւ հաղթեցի, սոգել նշանակե, որ իրենք գիտեին, որ նույն ժողովուրդ են եկած էին։ Բայց հետաքրքրականը հատիկա է, որ ոչ ոք այսօր աշխարհի վրա չուզեր, կամ նույնիսկ հայերը մեկ չեն ուզեր ընդունիլ, որ աս գացությունը, որ գա հատական հատ բարի եւ հայ բարի հարաճապությունները, որը Փիտր Յենսենը շատ լավ պաստած է իր գիրքի մեջը, հայերու հիտիտներու հայկական անցյալը
քիրքի մեջը, որը գրեթե անզանոթ է, որովհետև 1850-ական թվականներում գրված քիրքն է, եւ իր պրոֆեսորներն ոմանք, իր մեծ պրոֆեսորները, որոնք կսորվեցնային նույն համալսարանի մեջը, հրյաները լալով վրան ծածկած եւ մանավատ նկատի ունենալով, որ այդ թվականներում Չեյին Ուզեր Աբդուլհամիդին հետ քեշ բան ունենալ, հարաբերություն ունենալ, որովհետև իրենց թակավորը Գայսերը Միդիգար եւ Իստամբուլը այդ ժամանակ թվականներում իրականության մեջ այդպես եղած է։ Ոչ ոք չի խոսիր Պիտրյանց դիմացին։ Մենք սա դեր այնի պրեվ ժողովուրդ, այդ մեկը նաեւ գործում ցուցած ենք եւ չեն ուզեր ընդունիլ, որ այս շերտը հայոց պատմության մեջ մեր aboriginal բառը չեմ ուզեր գործածել, որովհետև aboriginal-ը գնշանակե շատ հինեմ փայստուրսեն եղած դորեն։ Այլ դխոսի native հասկացողությամբ, որ հայերը ապ հողին native դերերն են, այսինքն հոնդեղեն ծագում առած են, եւ այդ դերերը որ հայությունը մեջ եղած է, ասիկա հարցերը մեկն է, որ մենք դագավին չենք ընդունած, եւ քանի որ չենք ընդունած եւ քանի որ չենք ուզեր ասել, որ մենք ուրդեղ եղած ենք, ուրեմն հետեւաբար չեք գիտնա, որ թե ուր պիտի երթանք։ Մեկ հարց՝ հայության ծագման հարցը, եւ այդ գծով դրված երկու երևույթները՝ բեգը գիտական բացությունը, իսկ մյուսը ծիծաբանական բացությունը, որը կորելացիայի միջոցով մեզի եկած է, որ հայ գտուրս է եկավ դրանցոն եւ այլն եւ այլն բոլոր շերտերով։ Եթե հարցը ուրիշ վերջին մոբալացվեն։ Երկրորդ հարցը, որում մասին ես կուզեմ անդրադառնալ այսօր, գվերապերի մեր թակավորություններով, մեր հարստություններով։ Հիմա ինչպես որա չափենք եւ ինչպես որա տնենք հարցը, պիտի դեսնենք հետեւյալը։ Դարբերությունը գա մեր նախաքրիստոնեական թակավորական հմայքին եւ հետ քրիստոնեական թակավորական հմայքի մեջ։ Ինչպես ինչ է ասած։ Եթե մենք նայենք մեր հին հարստություններուն, սկսելով երվանդյաններեն եւ հոսալ շատ նորեն մանրամասնելու խորը երթալու դարելյությունը չունեմ ժամանակի փերումով։ Եվ անցնենք ատկեյդ կ Արդաշեսյան դերուն, եւ ատկեյդ կ անցնենք Արշագուլիներուն, արդվազն մինչեւ ասպես կոչված 300 թվականը, որը քրիստոնեական ընդդուման թվականն է, մենք պիտի դեսնենք, որ հայկական թակավորությունը նախ եղած է բավական զորավոր թակավորություն, ուր թակավորը իկը հիմնական առանցքն էր բերության։ Իր ցերքի մեջ կամրաբնտվեր Հայաստանի բոլոր ուժը եւ փառքը։ Ասպես եղած են Երևանտունի թակավորները, ասպես եղած են Արդաշեսյան թակավորները, ասպես եղած է օրինակի համար մեծն Արդաշեսը, որ հիմա դրավ Արդաշեսյան թակավորության, եւ իր օրով է որ մական Հայաստան գոչված, որ մենք մինչեւ այսօր Կարդեսի վրա գնայինք 300,000 քառակուսի կիլոմետրի վրա տարածվող այդ Հայաստանը, Արդաշես աշխարհական թակավորի օրով հիմնված Հայաստանն է։ Դագավին չէ խոսիր իր ուրեմն Թորդիգի դիգրանի օրով հայության ունեցած փառքը, որը հասած է մինչև իսկ գայսություն երդելու գարելյության, իսկ ապկեյդ կը դգադի ունենալով հրոմի եւ ասպես կոչված Պարսկաստանի խաղերը, մենք ունեցած ենք նաեւ արշագունյաց թակավորությունը, որը աս երկու հզոր պետություններու միջև ավելի քան 300 տարի, մինչև 387 թվական գրծած է գանկում մնալ եւ դեղի չդալ երկու գայսերական ուժերու միջև, հակառակը որ իկը մեջտեղը մնացած էր աս երկու գայսերական ուժերու միջև։ Ինչ պատահեցավ սակայն, որ 301 թվականին քրիստոնեությունը ընդունեցին։ Հիմա ես քրիստոնեության թեմ խոսելու ելամ չեմ, սխալ մի ազգլագիտ։ Ոչ ալ 301 թվականը ճիշտ է, ճիշտ չէ հարցին գերտամ, որովհետև իմ մասնակցությունս չի ամենը առաջ, իսկ երկրորդ ապկանալ հետաքրքրված չեմ անում։ Բայց գա մեկ երևույթ։ Եթե կգարձենք, որ ըստ մեզի դրված ծիծաբանական բացության դրտադը եւ քրիկորն եմ աս թափխան եպողը, ինչպես կսեն, աս գերագուրի եպողը եւ Հայաստանի քրիստոնյա դարձնողը, ես կգարձեմ, որ քիչ մշտ ասպես մանգամիտ գլանք ընդունելով, որ ապես եղած է գացությունը,
Ես կգարձեմ, որ Հայաստանի քրիստոնեա դառնալու հարցի մեջը շատ խոր բաներ կան, քաղաքական, դիվանագիտական եւ այլն հարցեր կան, որոնք տակավին մենք չեք կրծած քննել իսկ մեր բանության մեջ։ Բայց ադիկա մեկ կոմցը կենք վարյանի համար։ Հարցը գուկա անոր, որ երբ որ մենք քրիստոնեությունը ընդունեցինք եւ քրիստոնեական շղարշով մեջտեղ եկան, գոդավորապես 100 տարի մը դակավի թակավորություն ունեին։ Բայց այդ թակավորությունը, որ այդ թակավորական ուժի եւ հմայքը, որ մեջտեղ բերած էր մեզն արտաշեսներ, որ մեջտեղ բերած էր մեզն դիկրաններ, եկեք տեսեք, որ արշակունյաց թակավորության վերջին հանգրվանին 300-ից մինչեւ 357 թվականը արդեն խարխլվեցավ այդ շենքը, այդ թակավորական հմայքի շենքը, ինչպես բապարագան իմաստով, եթե մոդերան կարծին, պիտի տեսնեք, որ Արդաշեսի ժամանակ եւ նաեւ ատկերած Երվանդուներու ժամանակ թակավորը ունեին իրենց օգնականները, որոնց թակավորը հող գուդար իրենց իթիմաց այն սերվիսներում, որ թակավորին գուդային։ Այդ մարդիկը, որոնք մեր ավականին պիտի դառնային, Երվանդյան եւ Արդաշեսյան թակավորներու օրով չունեին այդ հողերում դիրանալու եւ իրենց գոչելու իրավունքը։ Ֆյոդալական Հայաստանը իրականության մեջ զարգացավ ավելի յետքը, իսկ քրիստոնեության կալով այդ ֆյոդալական դրությունը շատ ավելի զարգացավ եւ հասավ դեղը, ուր մեր այդ սերվիս ընողները, որոնք նախարարները սկսան գոչվել Հայաստանի, այս նախարարները եկան եւ թակավորի վրա բարդացրեցին մեկ նոր բաղմուճան։ Մինչ այդ մեր թակավորությունը եղած է ասպես կոչված անգլերենով դեսեն ներողություն, անգլերենով թակավորական սիստեմ, որ գսենք, այդ թակավորական սիստեմը այս մարդիկը եկան եւ վերածեցին ֆյոդալական սիստեմի, նախարարական սիստեմի։ Եվ հոն բարդատրեցին թակավորի վրա նոր դրությունը, որը ըստ լադիդերեն իր գոչումին գոչվեր պրեմոս ենտեր պարես, այսինքն թակավորը, որ ամենա առաջին անցն է եւ իր մեգը սկսի եւ գվերջանա ամեն ինչ, գվերջանար այդ հանգրվանը եւ գուկար նոր հանգրվանը, ուր թակավորը այդ բոլոր դստողներուն, իշխաններու մեջ, հավասարներու մեջ առաջինը դառնար։ Պրիմոս ենտեր պարես ապ կնշանակի հավասարներու մեջ առաջինը։ Այս գացությունը, որը ստեղծվեցավ, արդեն չլադեց հայկական թակավորության ուժը։ Եվ ապկե հետ մենք մարտավարի թակավորություն չենք ունեցած իրականության մեջ, եթե նույնիսկ նաիկ վերջին 100-ամյա, վերջին 50-ամյակը արշալունի թակավորներում, պիտի տեսնեք, որ նախարարները իրենքն են, որ գիշղենադոր վրա, իսկ եթե պիտի նայինք, որ ատկեվերջը թակավորությունները, որ գազվեցան, ինչպես էր օրինակի համար 800-ական թվականներու վերջավորության, փակրադույներու թակավորությունը եւ այլը, պիտի տեսնեք, որ այլևս այդ թակավորությունը առաջվա թակավորության հմայքը չուներ, որովհետեւ Փակրանուրի թակավորությունը ինքնին արդեն 4 հատ թակավորություն էր, 1 թակավորություն չի գար, հետևաբար ինչի մասին։ Իսկ անոր գողքին նաև գային այլ դուներ, նախարարական, որ իրենց թակավորությունները հրճանած էին, վանի թակավորությունը, ես չգիտնամ ինչի եվ այլ գա, այսինքն դվյալա ադիգար է։ Հիմա աս փոլորի ինչու գսեմ, գսեմ մեկ բանի համար, որ ընդհանրապես քրիստոնեության ընդունում են ետկը, ատ միացյալ Հայաստանի ուժը, որ գներգայանար իր թակավորով եւ իր թակավորի բանակով ամեն ինչ իրեն պատկանող, վերածվեցավ մեկ այլ խաղի, որում մեջը պոլիտիսյանները, նախարար գոչված պոլիտիսյանները ուզածին մեծը սկսան դարձնել գացությունը։ Եվ որ անոնք ցերկը ուժ անցավ, արդեն բեդության ուժը սկսավ դգարանալ։ Ինչու՞, որովհետեւ ամեն մեկը գուզեր իր շահը ապահովել։ Հա՞։ Եմ այսօր հայերս աս մոդելը ունենք մեր առջեւ, նախարարական սիստեմի մոդելը։ Մենք այսօր ոյը մեկ ծևով դոնենք, օրինակի համար Արդաշեսի աշխարհը, Արդաշես աշխարհակալի գդարած սխրակորձությունը կամ մեծն դիկրանի սխրակորձությունը, չեք տոներ այդ տոները, չէ՞։ Ինչու՞ չեք տոներ, չեմ գիտեր, բայց քանի որ մեզի ասված է, որ
մեր բացմունքը քրեթե 300 մեգան առաջ քրեթե քոյդյուր ճուրի մեկ 300 մեգան յետքը սկսան դիպրև նորաստ ադոլ մասի լավ ուզեմ արտադրնալ մեկան նախարարական դուներ նաև հայկական եկեղեցին հայկական հին գրոնը որը հետանոսական գրոններ ուներ իր կուրմերը մեհյանները եւ այլն սակայն նախարարական դուն չէր ապա մեհյաններու, կուրմերու եւ այլներու ուժը նախարարական բան ստեղծելու չափ զորավոր չէ եւ չէին արդպես այլ թակավորի կամքին ենթակայային սակայն հազիվ ստեղծվեցավ հազիվ դարձավ քրիստոնեության եւ անցանք պրիմոս ենտեր պարեսի դեսեք եկեղեցին հատուկ կացություն ուներ եւ պետք էր այդպես խաղար խաղը Հակառակը դուր որ ամեն մեկ իշխանություն իր հողը ուներ, ինչպես օրինակաբար Մամիգոնյանները ունեին Դարոնը, Արձուրները ունեին Վասպուրագանը եւ այլն։ Եկեղեցին հատուկ կետրոնական հողաշերտ չուներ, այլ ամեն նախարարական դուներու մեջ գալվածներ ուներ։ Եվ որբեսի ամեն նախարարական դուներուն հետ լավ լաս եւ գալվածներու դրած չհասնի, ինչ պետք է ես։ Բոլորի հետ շատ լավ հարաբերություն պիտի վարես։ Ի հեջուկը շատ հավանաբար պետք է ազատելը թակավորի մողքինը լալու։ Նորմալ է, չէ՞, ասպտացել աղերը։ Եվ այդպես էլ եղավ։ Մեր եկեղեցին այդպես քաղաքականություն վարեց։ Եվ այդ քաղաքականություն, քաղաքականության հետևանքի եղավ այն, որ մենք թակավորությունն ալ գործացուցինք եւ վերջավորության բոլոր ատնախարարական դուները մեջ ըլլալով անոնք որոնք թակավորությունը բացային ինչպիսին են մամիգոնյանները, ինչպիսին էին պակրադուդիները, Եվ այլն մեջտեղը վերծվեցան եւ երկար ժամանակ մենք ունեցանք մի մեկ նախարարական ընտանիք, որ մեր վրա իշխեց անալ հայկական եկեղեցին։ Իրականությամբ այսօր ալ մարդիկ, որոնք իշխեն եկեղեցվո վրա, ես կգարձեմ, որ իրենք տակավին իրենք իրենք կգարձեն իբրև Հայաստանի վերջին նախարարական ընտանիքը եւ այդ իմաստով ազդվականություն, ազդվականության հովեր գարնեն, որովհետեւ ադիգա իրենց փնածին բանն է գարձես, թե եւ այս մտայնությունը դակավին իրենց մեջ չկա, այսինքն նույնիսկ այսօրվա քաղաքական իշխանություններն ավելի վեր գտասեն իրեն իրենց կարգումարականերում։ Ասելով, որ քաղաքական իշխանությունները նույնիսկ իրավունք չունին եկեղեցական հարցեր ուղղելու կամ եկեղեցին ինձ ձևով իր ժողովուրդը գեղեկավարեի հարցի մեջ իրենց ասելիկ ունենալու։ Ես ասիկա պատասխանատվությամբ կսեմ, եթե կգարձեք, որ այդպես չէ, խնդրեմ հագաճարեցեք եւ դվեք ձեր տեսակետը։ որ հասկանամ, որ ես սխալ եմ։ Աս մեկ երևույթան իր գարկին։ Եկեղեցու մասին անդրադառնալով, կա մեկ այլ երևույթ նաև, որ նկատի պետք է ունենանք։ Ընդհանրապես, մենք կխոսիք, որ ասկային հաստատություն է եկեղեցին, և ճիշտ է, լեզուն բահելու, մեզի հայ բահելու և այլ ընպանի մեջը բավական աշխատանք դարած է, բայց եկեղեցին երբեք չէ եղած աշխարական ուժի փոխանորդ։ Այսինքն, եթե մեկը գուզե ինձ ասել, որ եկեղեցին, երբ որ մնաց մինակը, ինքը եկավ եւ փորձեց ծևոմը աշխարական ուժի վերածել եւ հայությունը միավորել եւ միավորելով թշնամիներուն դեմ պայքարի ելնել եւ այլն, ես մեր պատմության ընթացքում մեր եկեղեցին այդպես բան չեմ տեսած։ Եկեղեցին ընդառաջ մինչեւ 19-րդ դարը, երբ որ հեղափոխական գազմագերբությունները մեջտեղ եկան այդ հեղափոխական գազմագերբություններով մեջտեղ քալու ադեմ նույնիսկ եկեղեցին գրավորական դիրք ուներ եթե չսելու համար որ թեմը նման բաներու նման գազմագերբություններ ուզունին որովհետև ամեն ինչ յոլա գերտար գոր գարավարություններուն հետ բանը կդած էին իրենք ցևը կդած էին խոսելու ադենալ հիսուսի ասածին մեզ կսեին իրենց որ եթե ասկով մեր ապտակ ու դեք միշերեսը տարծուցեք Ժողովուրդն էլ վարժված էր ադոր, հիմա նորեն մարամասնելու ուղարիկը չի գա, մեկ տեպք սակայն ասեմ ձեզի, չեմ գիտեր եթե ասած է Հովսեփ Էմիլ անունով անձի մասին, որ բավական աշխատանք դարած է 18-րդ դարու հայկական զարթոնքը ետ վերազարտնելու կաղապարը մեջտեղ բերելու, ինքը իր քիրքի մեջը անգլերենով գրված քիթ բներ, The Life and Times of Joseph Emin անունով, Գեսե որ օրը Երզուրում են գացնեի, գեսե եւ Երզուրումի մեջ քյուղացիներու քյուղացի իմը հանդիպեցա, որ քյուղացիներու հանդիպեցա, որ ահրելի վիճակի մեջ գալու են։ Իրենց հարցուցի գեսե, որ ինչու դուք աս վիճակի մեջ եք,
գսե ինչն են, գսե ասե մեր վրա դրված բանը բարդատրակ։ Այսինքն ինչու՞ չեք պայքարին, գսե որպեսի աս վիճակեն դուրս են լեք, ավելի լավ դացության մեջ լան։ Գսե մեր առաջնորդը մեզի գսե, որ գսե աս աշխարի վրա չէ, որ մենք լավ օրեր պիտի ունենանք։ Մենք անթիական աշխարի մեջ լավ օրեր պիտի ունենանք, աս աշխարի մեջ մենք չարչարվելու համար ձրած ենք միան։ Լավ, եթե ասիկա թյուրիլ է, չէ, գյուղացի իմը խապել աստեղով և ասել, որ դու գաս երբրի վրա դարջվելու համար եկած եք և ետքը, և որ մերնիկ ավելի լավ գյանքի մը պիտի դիրանակ, Ռաֆին իր գարկի մեր կրողներ են, բավական հարց ունեցած է եղեց ոտեմ, և կրած է դիտրճակավոր խենդի մեջ, թե ինչպես եթե մեր բաբերը եկեղեցի շինելու փոխարեն պերտեր շինեին և տնտանոտներ տնեին անոնց մեջը, դերևս մենք ավելի լավ գացության մեջ կլնայինք, սակայն ինչ է լից է, այդ օրերը կացած են և եկեղեցին վերջավորության մինչև այսօր մեր մոտ մնացած է, իբրև հայությունը պահող հաստատություն և պետք է ասել, որ ցեղասպանութենեն ետքը կոնեմ, սպիրտներու կոյության մեջ, ատ եկեղեցի ագում դպրոցի երյակը կարևոր աշխատանք տարած է, ադողությապ։ Սակայն այսօր գարձեմ սկսինք կորգամած կամած անդրադառնալ, որ այդ եկեղեցվող այդ թերը և ժամանակի ընթացքին մեր ունեցած կարգը կարևոր գղերականներու ներդրումը հիմա այլևս կամաց կամացը սկսած է բան դառնալ, չքոյ դառնալ, չի գա այլևս ղեկավարող եկեղեցականի կամ գղերականի կերպար, որ իսկապես Խրիմյան հայրիկի նման կամ Սրվանցյանի նման կամ ուրիշ այլ անձերու նման կայ մեջտեղ է և աս ժողովրդին դիրությունն է, և այդ հարցով մենք նաև գմնանք իբրև խնդիր գմնա մեր առջև և մեր պատմության առջև, որ քրիստոնեական գրոնքը ընդունել է ետքը, մենք ուր էինք, եթե մի ուր գերտանքով։ Ըսի չէ, իմ հարցս եկեղեցվո թեմ լալ չէ, այլ բարձրապես քննել է եկեղեց քրիստոնյա դառնալ, քրիստոնյա ապրիլ իբրև ժողովուրդ, և այդ կան երկար ժամանակ օդարի լուծի դակ լալու հանգամանքն է, որում թե եկեղեցին պետք եղած ձևովա շարժած չէ։ Կարծեմ երրորդ հարցը վերջացուցի ասցևով, չորրորդ հարցը, որում մասին ուզեմ խոսիլ, Արնենք Վարյանի համար մեր 1880-ական թվականներին սկսյալ այդ հեղափոխական բորդկումն է, որ ունեցավ հայ ժողովուրդը։ Ընդհանրապես մեր մտքի մեջ ածխալ դպավորությունը գա, որ հեղափոխական բորդկումը Հայաստանի անկախացման պանով տրված էր, մեջտեղ եկած էր, դեսլականով մեջտեղ եկած էր։ Ես որքան որ գբրբդեմ մեր պատմության մասին, ընդհանրապես կանտրադառնամ, որ այդ հեղափոխական շրջանի այդ մարդիկը քիչ մնալ լավատերյակ էին գացության, գիտեին, որ Հայաստանը երեք ասպես կոչված պաներու միջև պաժնված է, գայսություններու միջև պաժնված է, Օսմանյան, Ռուսական և ասենք Պարսկական։ Եվ գիտեին, որ իրենք երեք գայսություններու դեմ չեն գրնար պայքարի ելնել։ Հիմնականի մեջ է, սակայն իրենց դրած աջենդան բադիվով ապրելու ասպես կոչված մեկ հատկություն մներ, որում մասին գուզեին ժողովրդին վարժեցնել, որ դուք այսինքն վերջավորության փանչեք, ձարաներ չեք, սլեյվներ չեք, և իրավունք ունիք բադիվով ապրելու, և այդ բադիվով ապրելու համար ադեն պետք պիտի զենք ծծնել, ագրա ծծնել, որտեղ այլապես մարդիկ ցեզիկ պիտի չի կարևորություն տան։ Ընդհանրապես այդ բանի մեջներ, հոլովույթի մեջներ։ Նույնիսկ օրինակի համար, եթե նայինք այս զգուշացություններով, որ գազնվեցան ծրագիրներուն, պիտի տեսնենք, որ ամենը ասպես կոչված հարաճակույն ծրագիրը, որ հռչակյան զգուշացությանն էր, ապակա անկախ Հայաստանի մասին գխոսեր, ոչ թե այդ օրերու անկախ Հայաստանի մասին։ Հետևաբար մենք պետք է ընդրադառնանք, որ իրենք հասկանային զգացությունը և այդ իմաստով բան տրած էին, որոշ հատկություն տրած էին։ Հիմա սխալ աշխատեցան, ճիշտ աշխատեցան, մարդիկ ինչ որ գրցան ադիգարին։ Հարցը սակայն գվերապերի անոր, որ բնավ անդրադարձած ենք, որ երեք գայսություններում միջև պաշտված է հայ ժողովուրդը։
երեք տարբեր ժողովուրդեր գերդված են պաշանումի թարերու ընթացքին։ Մենք այսօր խոսենք հայության մասին գարձես թե իբրև մեկ ամբողջություն։ Սակայն իրականության մեջ մենք մեկ ամբողջություն ենք, ոչ թե երեք հատ ազգ ենք նույն անունը գրող։ Ասիկա հարցն է, որում մասին ես էլ դակավին իմ վերջնական արժևորումը ստալե կխուսափիմ, սակայն գտնեմ ձեզի ձեր առջև իբրև հարց։ Նայեցեք, արևելյան Հայաստանի ազատագրումը օրինակի համար ընդհանրապես ինչպես կատարվեցավ, ռուսական ուժի միջոցով կատարվեցավ, չէ՞ բարսիկներեն։ Ես կհիշեմ, որ Զորի Պալայանը ասկե քանի մդարի արած հոտված մգրեց մարդը, վրան պիկե իջան ամեն գումեն։ Ասելով մարդը ասավ Պուտինին, որ ինչպես որ 800-ականներու սկիզբ եկաք եւ աս շրջանը ազատագրեցիք իսլամներու բանեն, եկեք անգամ եւս դեռ մտ իրականի եղեք աս շրջանին, խոսելով Արցախի մասին։ Հիմա շատերը ցեզբե վստահ են, որ պիտի ճղայնանան աս իմաստով, բայց մարդը ճիշտ է։ Մեր արևելյան Հայաստանի մեջ ով էր ապրողը, բացի քիչ մասպես կոչված հայ ֆլաներեն, այսինքն հողագործներեն, իրական հայերը դրամ ունեցող, խելք ունեցող ուր էին այդ ժամանակներում։ Բաքու կամ Թիֆլիս էին, չէ՞։ Երբեք, այսինքն միտքը չէր ունեցած արևելյան Հայաստան գալու եւ բանանելու։ Ռուսերը իրենք անկախացուցին արևելյան Հայաստանը եւ գազվեցին Երևանի խանությունը, կամ Երևանի ասպես կոչված դահանքը հայկական։ Ամենց որ մարդու վրա հարցակիլը շատ ճիշտ չէր, մինչև այսօր, երբ որ մենք կխոսենք այս հարցի մասին, արևելահայը ընդհանրապես ռուսական բան ունի, օրիենտացիա ունի, չէ՞։ Եվ չեք կարողանա դիգա բանել 200-300 տարվա ռուսական ազդեցությունը։ Իսկ արևմտյան գոմն աշխարհի, Հայաստանի, մենք արևմտահայերս, ընդհանրապես չեմ ասել, որ մենք ալ օսմանյան օրիենտացիա ունենք, կավլիցի, բայց արդյոք պետք է ընդունի, որ մենք ալ արևմտյան օրիենտացիա ունենք։ Արևմտյան ասելով ավելի ֆրանսական, անգլիական, այդ միլիոյեն եկած ասպես կոչված քաղաքական, քրական ազդեցությունները եւ այլն, մեր ուսանողները կացած Պերազեն եւ այլն։ Բայց նեգատիվ ունենանք, որ եթե նույնիսկ գային ասպես կոչված, հիմա արևելահայ օրինակի համար գործեր ասեմ, որ ես ուզեմ ազատագրել իմ արևմտահայ եղբայրներս, առանց մտածելու, որ ինքը արդեն օդար իշխանության դակ է, հա՞։ Բայց ինչպես էին ավելի լավ է քրիստոնյա պետության մի իշխանության դակ լինի, քան թե օսմանյան գայսության մեջ իսլամական պետության մտալի դակ։ Բայց հարց կտրեմ, որ աս երկու կողմերու ժողովուրդը նույն ժողովուրդն էր, իսկապես նույն բաները գսկար, նույն ինչպես ասեմ, նույն բաղությունը ուներ իր միտքի մեջ հայության վերաբերյալ, նույն աբական գմտածեր հայության եւ այլն։ Ասոնք հարցերը, որովհետեւ այսօր անգախ Հայաստանի գոյություն 25 տարի հետո մենք տակավին գաբրինք շրջանը, հավա շրջանի մեջ, ուր դակավին լուծում չեն կրծացնալ աս հարցին։ Եվ մենք հագարագանոր, որ գոյություն ունի տարբերվածությունը, մենք տակավին կխոսենք մեկ ազգի մասին։ Այսինքն ինչի գնմանի, գիտեք, ասիկա գնմանի հարցը չտեսնելով հասար արջև էր տալ առանց իսկ հասկանալու, որ թեպի ուր էր տալ։ Վարյամ է եսեք, պետք է նստիկ մտածենք աս հարցի մասին։ Ես ասի, ես էլ դարավի վերջնական իմ գարելիությունս չեմ պատրած, որ ինչ է հարցը, բայց գսկամ, որ մենք արդվազն երկու դարպեր ասկեր եք, որ մեկ ասկի մեջ գպործեք տրվիլ, կամ մեկ մեզի գպործեք մեկ ասկի մեջ չնայն։ Եվ ասկեր գուկա 5-րդ հարցը, աս պաշանումի հետևանքեն գուկա 5-րդ հարցը, որը ցեղով մը գպնորոշվի այս պարակային հայաստանցի եւ ոչ հայաստանցի բաներով, անուններով, այլ խոսքով անոնք, որոնք անգախ Հայաստանի մեջ մնացին եւ այսօր կան, չեմ գիտեր որքանը պիտի մնա, եթե աս ցեղով երթակացությունը հիմա գույմա կորեմ գխոսի, որ 2.9 միլիոն քվեարգողի մասին, չեմ գիտեր եթե իրական աճապ քվեարգող գա Հայաստանի մեջ, վաղը թուղթով գլեցվի այդ բաները, գլե հավանաբար գլա մեջտեղ գլա, որ աճապ գա եղեր քվեարգող։ Բայց մի կողմեն օրինակի համար մենք իբրև սպյուկահայ
Եվ մեր քիչ առաջ հակոբը գսեր, մենք ասամ մենը գրենք, արպան ասամ մենք գործունեությունները գրենք, ինչու համար։ Հայաստանի մեջ ժողովրդի բարօրությունը ավելցնելու աս անյա։ Ընդհանրապես մենք իբրևս հայեր դարված ենք այդ կացությամբ։ Սակայն արդյոք մյուս կողմը մեզի այդ իրավասությունը գուզե դալ, մյուս կողմը գուզե մեզ մի աս բոլորը, որ մենք իրենք ուզենք տալ, կամ մեզ մի ինչ գուզե իրականության մեջ։ Մեզ մի ընտրամը գուզե ուրիշ պատերում մի խարնվիկ կսե, կամ աս կամ աս, դեռ հստակացած չէ։ 25 տարի է վեր, դեռ հստակացած չէ, ոչ ավելի հստականա։ Որև այս ռեգավարությամբ, այս եկեղեցական ռեգավարությամբ եւ այս աշխարհական ռեգավարությամբ հարցեր քննելու իրական լուծումներ տերելու մասին չեմ մտածել մարդիկ, այլ ժամանակի համեմատ երթալու ինչ որ լա թողնելա դա ասեգացությունը։ Էլա մենք ինչ պիտի ենք ասկացության դեպքում, այսինքն ինչպես պիտի մենք մեզ արժևորենք, մենք ով ենք։ Սպիրկե հայ ով է, Հայաստան ապրող հայ ով է, սպիրկեն Հայաստան կացող ապրող հայ ով է, Հայաստան են դուրս ելող Ռուսիա կացող հայ ով է, Աբերգա ելող հայ ով է, ասամենուն անուններ պիտի դա մեկ-մեկ կամ եւ այլն, այսինքն ասկի մը ամբողջականությունը վերջավորության ինչ կգազմի։ Ինչպես կգազմվի ասկի ամբողջականությունը։ Հիմնականի մեջ Հայաստանը սպյուրք հարաբերությունները նորմալ վիճակի մեջ դնելու համար, հատկի ավելի պակ չեմ սպասել, նորմալ, բնական վիճակ մը ստեղծելու համար, ինչ պետք է, ինչ պետք է ելենք, իրեն ինչ պետք է ելեն, մենք ինչ պետք է ելենք։ Եվ ասիկա գտեստեք, որ այլևս բակբական գիտություններն անտին գանցնի և գվերապերի շատ մայլ գիտություններում, ինչպիսին է օրինակի համար ընկերային գիտությունը, ինչպիսին է օրինակի համար նույնիսկ շատ հավանաբար սայքոլոգին, սայքոլոգիստներ պետք են աս հարցը կննեն, որովհետև խառնվածներու, հոգեկան միջակներու, դակտակներու հարց է։ Եվ ադիմաստով ոևը մեկ գործունեություն մեջտեղ եկածը չեմ տեսնել ես, այլ գցեք, որ հարցերը ասպես մնան, մանրուկներով գսպաղիք, այսօր հաց բերողը մահացավ, քանի մոր հաց բերողի սուկը գտանի, ճիշտ է, դղանավոր գործերավ եւ այլ, բայց իրականությամբ հիմնական հարցն է, հիմնական հարցն է, որ դեղի ունեցավ, ոչ, հիմնական հարցերը շատ աջակ շատ դյուրությամբ կմորնանք, չեն գալ ուզեր ալտրատարնան, ոնց որովհետև մեր գյանքի մետկերը, գարիկները արդեն գբղեն մեզի, որ այդ մասին չի մտածեն։ Եվ ամեն անգամ, որ զորավոր ասպես հարված վստնակ դուրսեն, ինչպես որ անցյալ ապրիլին ստացանք, մեկ անգամ է մեջտեղ գլենք իբրև մեկ ասկ, որովհետև տանակը ոսկորին ասած է, և պամը պետք է երեք, որովհետև այլապես մեր քոյությունը վտանգված է, մեր քոյությունը ամեն օր վտանգված է ադորլայինն է, ոչ միայն երբ որ մեր վրա հարցագին միայն, սպիրկի մեջ մեր գոյությունը ամեն օր վտանգի ենթակա է, Հայաստանի մեջ մեր գոյությունը ամեն օր վտանգի ենթակա է, ատ ձևով գլային կարծերում, կամ ատ ձևով գպոտերան, ոք, դժբախտաբար ես գիտեմ, որ լավ ասպես կոչված գացությումը չստեղծեցի ծերտիմաց, ես ստեղծեցի գացությումը, որ լեցուն է հարցերով, ահրելի հարցերով, բայց դերողամիտ կգտնվի, մեր իրականությունն է անիկա, մենք լավ վիճակի մեջ չենք իբրև ասել, հիվանդակին վիճակներ կան, որոնց եթե լուծումներ չի գտնվին, աս ասկի աբական, եթե պիացիալ ասկ ու պիտը լա աբական, ես դեր դագավին գվախնամ, որ այս ժողովուրդին ասկ կոչելու, աս ժողովուրդը ասկ չէ եղած դագավին, դերողամիտ կգտնվին, ասկի հատկանիշները դարբեր են, հիմա իրենք ասկերը Եվրոպայի եւ այլն անցած են դարբեր ուղուտերեմը, մենք այդ ուղուտերեր չենք անցած դերևս, այդ հնոցեն չենք անցած, երբ պիտի անցնի դա հնոցեն, ինչպես կարելի է այդ երկար ժամանակով հնոցը ավելի սերդացնել եւ արագ ժամանակի մեջ այդ ասկության աստիճանին հասնել, աս հարցերը կգարձեմ, որ մեր կոնեմ ցեզի պես մարդոց, որ այսօր ծկած եք ցերկորձերը և աս դժվարին տրաֆիկի մեջ եկած եք մտի գնելու, կպաստեն ձևովը, որ հետաքրքրված եք և մտա հոգեք աս հարցերով, արգվածը։ Հետևաբար ես կուզեմ հոնց կենալ և կուզեմ ցեզի մտի գնել քիչ մնալ, արդյոք ինչ տեսակ պատասխաններ ունիք կամ ինչ տեսակ միտքեր ունիք, որ կուզեք արտահայտել այս հարցերում կապակցությամբ, որոնք ես չեմ գրծած մինակս
մտածել տերևս աս բոլորի մասին։ Դժվար է ան, որ ամեն ինչ մեկ օկիկի կա, չէ՞։ Միշտ հավակագագությունն է, որ պետք է աշխատի այդ ուղղությամբ, հավակագագությունն էլ պետք է գա։ Շնորհակալություն և ցեզի գցեք եմ իմ մտածումը։